Բարի երեկո, Արցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը Քարյակ Մեդիա համահիմնադիր, հասարակական քաղաքական գործիչ Արման Սաղաթելյանն է։ Բարև ձեզ, պարոն Սաղաթելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նախ շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ ձեր կյանքի նյարդը, գրքի հայերեն տարբերակի լույս ընծայման կապակցությամբ։ Այս օրերի ընթացքում հասցրել եք արդեն խոսել գրքի մասին, թե ինչի մասին է, 17-ամյա պատանու հուշերն են, այդ 17-ամյա պատանին դուք եք, ով ընկերոջ հետ միասին մեկնեց պատերազմ ծնողներից, թաքուն ընտանիքից, պաստորեն թաքուն, այս օրերին խոսելով գրքի մասին, պաստորեն վերապրեցիք այդ օրերը, վերապրեցիք այդ պատմությունները։ Պատմությունը ոչ միայն դրա մասին է, պատմությունը շատ ավելի լայն, այսպես ժամանակահատված են գրքում և բազմաթիվ իրադարձություններ, որը մենք բոլորս ստեղության վերապրեցինք, դա ստեղության մեր բոլորի սանցած ճանապարհն է մեր պետականությունների, երկու պետականության կայացման առաջին ու ամենաերևի դժվարին տարիներն են, և այդ ամենը ինչ դրա շուրջ մեզ հետ տեղի է ունեցել, այսինքն շատ ավելի այսպեսի լայն իհարկե սահմաններ ունի, գիտեք, ես դա երբեք չեմ էլ այսպես մոռացել, որ խնդիր լինի երբևէ դա կրկին վերապրել, ինչ-որ բաներ վերհիշելու համար, որովհետև գինը, որը որ մեր հասարակությունը վճարել է այն ժամանակ մեր այդ պատերազմում, մեր պետությունների կայացման ճանապարհին, մեր Արցախի համար չափազանց մեծ գին է, և կարծում եմ, որ բոլորը պարտավոր են հիշել դա և երբեք չմոռանան։ Պարտավոր են հիշել, իսկ հիշում եմ, կարծում եմ, հատկապես 18 թվականից հետո հաճախ է այդ հարցը հնչում, պարոն Սաղաթելյան, արդյոք մենք կարողանում ենք վերարժևորել, վերարժևորում ենք այն ամենը։ Գիտեք, ես որ ասում եմ պարտավոր են, ես մեր շահերից բխելով եմ դա ասում, որովհետև դու կարող ես ոչինչ չհիշել, դու կարող ես չհիշել ոչ միայն քո նորագույն պատմությունը, այդ պատմությունը ընդհանրապես, դու կարող ես ոչինչ չկարդալ բացի վերնագրերից, և ընդհանրապես ոչինչի մեջ չխորանալ, առաջնորդվել էմոցիաներով բացառապես, անջատել կրիտիկական ընկալումները ընդհանրապես, և դու կլինես, դու ազգից կվերածվես բնակչության, իսկ պետությունից կվերածվես տարածքի ուղակի, որ կկառավարեն այլոց օրակարգերը։ Դուք այդ վտանգները տեսնում եք այսինքն։ Ես միշտ եմ դրանք տեսել, և միշտ են իրենք եղել, իրենք կան, ու իրենք միշտ լինելու են, որովհետև անկախ դրանից դու մեծ պետություն ես, փոքր պետություն ես, մեծ ազգ ես, թե ոչ այնքան, միևնույն է, մենք քաջ գիտակցենք մեր միջավայրն ու շրջապատը, որ մենք ապրում ենք ու ապրել ենք հազարամյակներով, մենք պետք է քաջ գիտակցենք ներկայիս և աշխարհաքաղաքական վիճակը և զարգացումները, և հստակ հասկանանք, որ բոլորի ախորժակները տարբեր են, և բոլորը ունեն իրենց շահերն ու նպատակները, որոնք միշտ չէ, որ հատվում են մեր շահերի ու նպատակների հետ, իսկ երբեմն կամ որոշ դեպքերում հիմնականում հակասում են մեր ազգային շահերին և նպատակներին։ Հետևաբար, գիտեք, ռուսերեն լավ արտահայտություն կա, ասում է «Спасение утопающих дело рук самих утопающих», այսինքն առաջին հերթին դու ինքդ պետք է հոգ տանես քո իսկ արժեհամակարգի վերաբերյալ, քո պատմական հիշողությունը թարմ պահելու ու կրիտիկական ընկալումները երբեք չանջատելու, երբ որ դու դա անում ես, դու հայտնվում ես անախորժ իրավիճակում, և քո հեռանկարները բավականին այսպես պարզ չեն, հա՞։ Տեսեք, 90-ականներին իրավիճակը այլ էր, հիմա այլ է, հիմա անվտանգություն ասելով երբեմն թյուր տպավորություն է, և ուղիղ են ընկալում անվտանգությունը, հասկանում են զենքի քանակ, բանակի ուժեղ լինել, սպառազինության որակ, բանակի բյուջե և այլն և այլն, բայց այսօր մենք բախվում ենք անվտանգային տեսանկյունից նոր աշխարհում, բախվում ենք բազմաթիվ խնդիրների տեղեկատվակ կամ պատերազմ, դրանից բխող իր բոլոր հետևանքներով, արդյոք կա այդ գիտակցությունը հասարակության մոտ և իշխանության մոտ, կամ գուցե իշխանության ինչ-որ հատվածի մոտ, ղեկավարության մոտ, կա այդ բոլոր ռիսկերի հաշվարկը։ Երկու տարբեր հարթության մեջ հարցադրում են դա, և ես չեմ կարծում, որ հասարակության այսպես շատ լայն
շրջանակները պետք է մանրակրկիտ եւ ամբողջությամբ պատկերացնեն այն ռիսկերը, որոնք որ կան անվտանգային տեսակետից, ոչ միայն ռազմական, այլ մնացած բոլոր։ Այլ հարց թե պետությունը ինչպես է դրանց արձագանքում եւ նրանք ովքեր որ կոչված են պետական շահը պաշտպանելուն։ Եվ այստեղ իհարկե ես լավատես չեմ այս առումով, որովհետեւ այն ամենը, ինչ ես տեսնում եմ վերջին ժամանակաշրջանում, վկայում է ճիշտ հակառակի մասին, որ ռիսկերը չեն հաշվարկվում, բացարձակ չեն հաշվարկվում, ռիսկերի շատերի մասին նույնիսկ գուցե պատկերացում չկա, որ նման ռիսկեր գոյություն ունեն, գործող կառույցները, որոնք կարծես թե կոչված էին այդ ռիսկերի ապահովագրումը իրականացնել կամ այդ վերլուծությունները կամ որոշումների կայացման վրա ազդեցություն ունենալ փորձագիտական գնահատականներ տալով զբաղված են անհասկանալի և բացարձակ այլի գործառույթներով և այսպես շարունակ։ Եվ բազմաթիվ առիթներ ենք մենք ունեցել դրանում համոզվելու, այդ թվում տարբեր այսպիսի լարվածության հերթական փուլերի ընթացքում, այն ամենը ինչ տեղեկատվական դաշտերում է տեղի ունենում դրսի դիվանագիտական մեջ, ասպարեզում, միջազգային քաղաքականության հարթության մեջ, և ես կարող եմ նույնիսկ մինչև 10 կամ ավել նմանատիպ ոլորտներ և խնդիրներ ձեզ հիշեցնեմ, որից բխում է, որ այո, այդ ամենը պատշաճ եղանակով կամ չի արվում, կամ չի արվում ընդհանրապես։ Դա ամփոփություն է, թե միտումնավոր ծրագիր։ Գիտեք, ինձ համար դա որևէ նշանակություն չունի։ Բայց ինչու նշանակություն չունի։ Դա ոչինչ չի փոխում, որովհետև արդյունքը դրանից չի փոխվում, այսինքն անկախ դրանից, թե միտումնավոր է, դա այլ ինչ-որ կենտրոններից թելադրված օրակարգ է և այդ օրակարգը իրականացնում են, թե դա չիմացություն է, թե տգիտություն է, թե անհիմն ինքնավստահություն։ Գիտեք, ի վերջո դա ոչինչ չի փոխում, այսինքն պատկերը դրանից չի փոխվում, իմանալով է դա արվում, չիմանալով է դա արվում, դիտավորյալ է արվում, թե ոչ այնքան, այսինքն ինչ է փոխվում, այսինքն պատկերը, որ մենք տեսնում ենք, կարծում եմ դրանից որևէ փոփոխություն չի ենթարկվում, որ այսօր իշխանության մեջ են մարդիկ, ովքեր տարիներ շարունակ տարբեր դրամաշնորներ են ստացել։ Լավ, բայց դա վերջ ասյունքի վրա ինչ ազդեցություն է թողնում, այսինքն միևնույն է, մենք ունենք փաստացի որոշակի տվյալներ և պատկեր, որը այսպիսինն է, թե հիմա դա արհեստականորեն է այսպիսին, թե ամփոփության արդյունք է, թե տգիտության արդյունք է, թե փորձի բացակայության արդյունք է, դիլիտանտիզմի արդյունք է, պոպուլիզմի արդյունք է, ինչի ականել։ Դրա դեմ ավելի հեշտ է պայքարել, քան եթե հստակ հատուկ ծրագիր է իրականացնում։ Գիտեք, ոչինչի դեմ հեշտ չէ պայքարել տանը նստած բազմոցին և հալած յուղի տեղ, ինչպես ասում են, ընկալելով այն ամենը, ինչ փորձում են հրամցնել տարբեր աղբյուրներից, այսինքն ինչ-որ բանի համար պայքարելու համար պետք է ջանքեր գործադրել և առաջին հերթին մտավոր ջանքեր, այսինքն պետք է աշխատի մտածողության և կրիտիկական ապարատը, եթե դա տեղի չի ունենում և շարունակվում է այսպիսի էմոցիոնալ արձագանք կամ իմպուլսիվ էմոցիոնալ արձագանք ցանկացած ինչ-որ զարգացումների և պրոցեսների, ապա էլ ավելի կարևոր չէ, թե ինչի հետևանքով է դա տեղի ունենում։ Դուք լուծումներ չեք տեսնում։ Լուծումները, ես ասեցի լուծումները, որ նախ, գիտեք, նստել ու սպասել, որ որևէ մի բարի ձմեր պապ է գալու կախարդական փայտով դրսից, ներսից, չգիտեմ, որևէ այլ երկրից և մեր լավն է կամենալու, նման բան տեղի չի ունենալու, երբեք։ Հետևաբար մենք պետք է հոգ տանենք մեր իսկ և անվտանգության, և զարգացման, և պետության էֆեկտիվության համար։ Մենք ում նկատի ունեք պան Սաղաթելի։ Հասարակությունը։ Հասարակությունն է ի վերջո, չէ, այս պետության տերը, հասարակությունն է ձևավորում այն իշխանությունը, որը որ կա։ Բայց մենք նոր խոսում ենք, որ հասարակությունը հաճախ չի էլ հասկանում, թե օրինակ ինչ խնդիրներ կան անկանոն։ Այսինքն դա հասարակության խնդիրն է, որ նա չի հասկանում, դե թող տենց չհասկանալով մնա, վերածվի բնակչության, իր պետությունն էլ հանձնի որպես տարածք։ Պետք է օգնի հասարակությանը, որ կարողանա հասկանալ, զգալ այդ վտանգները։ Բա հարց եք տալիս, այսինքն նախ այդ կրիտիկական ընկալումը պետք է լինի ձգտումը, պետք է լինի ընկալումը, որ իսկ կարողա ինչ-որ բան այն չէ,
Իսկ կարող է այն ինչ որ մեզ ասում են իրականությանը չի համապատասխանում եւ չի համապատասխանել։ Իսկ կարող է եթե մարդիկ ասում են մի բան անում են երկրորդը, հետո երրորդը, հետո չորրորդը եւ անում են իրարամերժ նույնիսկ հայտարարություններ էլ չեն ասում գործողություններ։ Իսկ գուցե սրատակ ինչ որ բան կա, իսկ գուցե դա վստահելի չէ։ Իսկ գուցե չարժե ամեն անգամ առնել լոտոյի տոնս հույս ունենալով, որ ոչինչ չանելով դու մի օր կհայտնվես լավ, արդար, ծաղկող, զարգացող երկրում, չի լինելու այդպես։ Այսինքն հասարակությունը ինքնամաքրման, ինքնակրթման, ինքնահասկացվածության ճանապարհով ինքը պետք է անցնի, հա՞։ Ես այդ դրանք չեմ տեսնում, այսինքն բնական ճանապարհով պետք է հնարավոր է ինչ որ այլ եղանակով դա անել, քան այդ էվոլյուցիայի ճանապարհով։ Ես կարծում եմ, որ չէ։ Եվ ես կարծում եմ, որ այդ բալանսը պետք է բնական բալանս լինի, որովհետև գիտեք, հնարավոր են կան այդպիսի նաև մոդելներ, երբ որ որոշակի էլիտաներն են միայն կառավարում պրոցեսը, բայց եթե մենք ընտրել ենք այս ուղին զարգացման եւ կարծես թե այս ուղիով են գնում, հետեւաբար մենք երևի որպես նաև հասարակություն պարտավոր ենք այդ բոլոր փորձություններով անցնել, մենք պարտավոր ենք նաև այրվել մի գուցե, մինչև որ հասկանանք չորնութացը ոնց է պետք իրարից տարբերել։ Ուղի նկատմամբ կառավարման մոդելը, հա՞, ներդրած ճանապարհը։ Ընդհանուր բոլոր պրոցեսները, հասարակական, քաղաքական եւ մնացած բոլոր, այսինքն սա փորձ է եւ սա ճանապարհ է, որը որ մենք պետք է անցնենք, այլ բան որ գուցե մենք երբեմն վճարենք շատ ավելի բարձր գին, քան մենք կարող ենք վճարել, քան մենք ունակ ենք վճարել եւ քան կարող ենք եւ չվճարել, տեսնելով նման օրինակ բազմատիվ այլ զարգացումներ, հա, ունենալով հիշողություն եւ նորագույն պատմության հիշողությունը, այսինքն ելի մենք գալիս ենք նաեւ կրթվածության ցենզի խնդրին եւ իհարկե իմացությունը, հա, գիտելիքը ուժ է։ Հիշում եք, այսպեսի կարդնու չեք հիշում երևի կարգախոս կար խորհրդային տարիներին, «Знание – сила»։ Դա շատ իրոք բավականին այսպեսի լուրջ ֆունդամենտալ հասկացություն է, որովհետեւ ինչու է շատ հաճախ հենց կրթական համակարգը թիրախ դառնում բազմաթիվ օրինակ ինչ որ հասարակության հետ մանիպուլյացիաներ իրականացնելու համար, որովհետև հիմքը դնում է կրթական համակարգը, աշխարհընկալումը, արժեքային համակարգը, դա դնում է կրթական համակարգը, դա է իմունային համակարգը հասարակության, իր պատմական հիշողությունը եւ իր գիտելիքների համախառն պաշարը, որը հասարակությունը ունի, դա է իր իմունիտետը, որ օտարը չի գալու քեզ բաներ թելադրի, ոչ դրսից, ոչ ներսից, որ քո ներսում չի լինելու ինչ որ 5-րդ շարասյուն, որը որ օրերից մի օր կարող է եւ ստանալ իշխանական լծակներ եւ փորձել այսպեսի ամբողջությամբ վերաձևավորել քո արժե համակարգը եւ տանել այն ճանապարհով քո հասարակությունը կամ նաեւ պետությունը, որը որ իր շահերից է բխում կամ իր պատվիրատուներին։ Պարոն Սարգսյան, տեսեք, 2 տարի առաջ 18 թվականին էйֆորիկ շրջան էր, բոլորս անցանք այդ շրջանի միջով, դուք ավելի սուր էր ձեզ համար ըստեյության այդ իրավիճակը։ Ես ոչ մի էйֆորիկ շրջանով չեմ անցել։ Դուք չեք անցել, դուք զգում էիք ձեր մաշկի վրա, կարելի ասել։ Չէ, ես կանխատեսում էի ու զգուշացնում։ Դուք ելույթ էլ ունեցաք բավականին սուր, էմոցիոնալ, շարունակում է այդ նույն անհանգստությունը, նույն էմոցիաները շարունակում են մնացել։ Չէ, էմոցիա չկա, այնտեղ էմոցիան դա երկրորդական երևույթ է, այնտեղ կան փաստարկներ, որոնք որ անհերքելի են, այսինքն իսկ իմ ասածը գլոբալ առումով ի՞նչ է, իմ ասածը, որ չեն կարող մարդիկ, որոնք որ չունեն հետադգից, չունեն կենսագրություն, չունեն որևէ զգալի անձնական կամ հանրային նվաճումներ, որոնք երբևէ որևէ ներդրում կամ մասնակցություն ոչ երկրի պաշտպանության, ոչ երկրի պետության կայացման, ոչ ինստիտուտների կամ առանձին հաստատությունների կայացման, մարդիկ, որոնք 20 հոգանոց կոլեկտիվ նույնիսկ չեն ղեկավարել եւ անընդհատ իրարամերժ բաներ են խոսում պոպուլիստական բնույթի, այդ մարդիկ չեն կարող ղեկավարել երկիր։ Դա բացառվում է, որ դա կարող է լինի էֆեկտիվ, առավելևս երբ չունեն դրա ոչ պատկերացումը, ոչ էլ պլանավորումը, այսինքն նույնիսկ հասկանալի չի դեպի ուր են ուզում ղեկավարեն դա։
Իսկ ինչ եք կարծում, հիմա նույն հարցը ես ձեզ վերաուորդեմ, այս երկու տարվա ընթացքում հաստատվեց այդ վարկածը, թե չհաստատվեց։ Բայց հասարակության մի զանգված շարունակում է հերքել փաստերը, հերքել անհերքելին։ Այդ դեպքում ինչ ա դա նշանակում։ Հասարակության որոշ մասը շարունակելու է դիտել հնդկական սերիալներ և հուզվել։ Հասարակության որոշ մասը շարունակելու է մտածել, որ դե լավ, դե 500 դրամա կամ 1000 դրամա տամ այդ լատարեի առնեմ, բա որ շահեմ, կորցրածս մի բան չի, բայց որ շահեմ, կլինեմ հարուստ, մեկ օրվա մեջ ու լավ կապրեմ։ Միշտ այդ հասարակության մի մասը լինելու է այդպիսին, և դա ոչ միայն մեր հասարակությանն է բնորոշ։ Մեծամասնությունը, ու գիտեք, կարծում եմ բազմաթիվ հասարակություններին ամեն դեպքում, եթե ոչ բոլորին, ապա շատերին, և դա է պատճառը, որ մի պահ այսպիսի տրենդը, հա, տենդենսը դեպի պոպուլիզմ գնաց աշխարհի քաղաքականության, բայց կարծում եմ ներկայումս ճոճը հակառակ կողմ է գնում, որովհետև պարզվեց, որ դա էֆեկտիվ չէ, պարզվեց, որ փուչ խոսքերը առաջին չեն, պարզվեց, որ ասելն ու անելը տարբեր բաներ է, պարզվեց, որ թվալն ու լինելը տարբեր բաներ են, և արդեն կարծես թե գալիս է էլի դեպի ազգային սոցիալիստական դաշտ, այսպիսի տենդենս, նոր տենդենս է գնում, և այս կովիդի համապարակը… Մեզ մոտ էլ է նկատելի տենդենսը, որ մենք այս լիբերալիզմից գնում ենք… Ես կարծում եմ այո, և դա կարծում եմ անխուսափելի է, որովհետև իհարկե դա այդ էյֆորիան և մնացած ամենը, հա, փուչիկները, միֆերը ունեն որոշակի իներցիա, այսինքն իրենք բնականոն կյանքի ցիկլ ունեն, որը կարող է որոշ ժամանակ տևվել, բայց կան հանգամանքներ, որոնց պարագայում իրենց կյանքը կարճանում է, ենթադրենք ցանկացած ճգնաժամային իրավիճակ զգալիորեն կարճեցնում է այդ ամենի կյանքը, որովհետև առերեսումը օբյեկտիվ իրականության հետ ճգնաժամային վիճակում և իշխանությունների անգործության, անփութության, որոշումների կայացնել չկարողանալու պարագաներում էլ ավելի արագ է վրա գալիս այդ մահը։ Եվ կարծում եմ, որ նաև այդ համավարակը աշխարում կովիդին նույնպես որոշակի դերակատարում ունեցավ, և մարդիկ սկսեցին հարցել տալ կրիտիկական, և դա սկիզբն է, երբ մարդը կրիտիկական հարցադրումներ է անում, բա ասում էիր այսպես, բա ոնց է խաղվում։ Մեզ մոտ կան այդ հարցադրումները, դուք տեսնում եք այսօր հասարակության շրջանում այդ հարցադրումները։ Եվ ես տեսնում եմ, այսպես գիտեք, մարդկանց կողմից, որոնք որ բացարձակ նույնիսկ հակված չէին գուցե նման հարցադրումներ անելուն, բայց մարդիկ սկսում են հարցեր տալ, չէ, ասում եք պիտի, օրինակ, կենցաղային մակարդակից սկսած և միջև ավելամբարդ հարցերը, ասում եք պիտի գազը էժանանա, թալանում են, ուրա, պարզվեց թանգացավ, բա ասում էիք չարիք հա տեսախցիկները ու արագաչապերը, ոնց եղավ, որ ավելի շատ եղավ, բա ասում էիք մարդը տուգանելու ապրանք չի, ոնց եղավ տուգանում էիք, ասում էիք պադավատապետությունը մենք չենք կարող քվեարկել չինովնիկների աշխատավարձի բարձրացման համար, թաքուն որոշումներով բարձրացնում եք այդ վճարումները, անունը ինչ կդնեք դուք գիտեք, էական չի, մարդիկ այդ ամենը տեսնում են։ Մարդիկ տեսնում են, որ դա մի ֆեր էր, չէ, որոնցով երկար ժամանակ կերակրում էին հանրությանը, փորձելով ինչ-որ պատկերներ ստեղծել կամ ինչ-որ մանիպուլացիաներ անել հանրության գիտակցության հետ, բայց երբ եկավ ստուգարկի կամ քննության ժամանակաշրջանը, պարզվեց, որ այդ ամենը սուտ էր։ Տեմպերը բավարարում են ձեզ տեսնելու արագության։ Դե ինչ է նշանակում բավարարում են ինձ։ Չափելեն, ես ձերպես այս հասարակության անդամ եմ, և բավարարում են, չեմ բավարարում, կարծում եմ ինչ-որ բան է, էլի, տարօրինակ հարց է դա։ Այսինքն հասարակությունը անցնում է հերթական զարգացման ցիկլը։ Այս անգամ բացի կովիդից նաև այս տեսակ պոպուլիզմի համաճարակ է տիրում։ Հիմա կամաց-կամաց հասարակությունը պետք է առողջանա դրանից և ձեռք բերի իմունիտետ։ Եվ դա անխուսափելի պատմական պրոցես է, որը ընթանալու է անկախ ամեն ինչից։ Այսինքն, երբ որ այդ պրոցեսին նայում ես որպես հոսացող գետի, հասկանալի է, որ այդ հոսքը ունի որոշակի արագություն։ Հիմա կարող է դանդաղի, կարող է արագանա, կարող է որոշակի մանիպուլացիաների արդյունքում կամ տարատեսակ տեղեկատվական աղբի շատացման արդյունքում դանդաղի մի քիչ, հա, որ ամբողջ աշխարհը սարսափեց,
այսպեսի YouTube-յան ալիքներ կան, չէ՞։ Ցնցված են բոլորը եւ այլն։ Այսինքն հասկանալի է, որ մենք մեդիային դաշտում ենք ապրում, տեսա պատկերների դաշտում ենք ապրում եւ այդ ամենը ազդեցություն ունի անշուշտ հանրային ընկալումների, կարծիքների եւ այդ գիտակցության մանիպուլյացիայի վրա։ Դա տեխնոլոգիա է։ Մենք գործ ունենք բացառապես տեխնոլոգիաների հետ։ Ուրիշ բան չկա տակը իրականում։ Վերջին շրջանում տեսակետ է հաճախ հնչում, որ մենք այդուհանդերձ պետք է անցնեինք 2018 թվականի իրադարձությունների միջով։ Պետք էր Նիկոլ Փաշինյանին նման ղեկավար լիներ այս փուլում հասկանալու համար եւ վերարժեւորելու համար կյանքը։ Դուք որին եք հակված ավելի շատ։ Պետք է լիներ, թե այդուհանդերձ պետք է խուսափեինք, կամ հնարավոր էր արդյոք խուսափել, հնարավոր չէր խուսափել 18 թվականից, եթե 18 թվականի մասը ամփոփելու լինենք։ Ոչ մի տոնց բան, գիտեք, նորից մենք պետք է վերադառնանք մեր զրույցի առաջին մասուն։ Այն ինչ դու ժամանակին չես սովորում, միևնույն է օրերից մի օր վատ հետևանքների բերելու է այս կամ այն ձևով։ Այսինքն, այն ինչ դու կարող էիր սովորել տարիների ընթացքում, այն աշխատանքը մտավոր, որը յուրաքանչյուրը կարող էր կատարել ու չէր կատարում, ստիպված կատարելու է ճգնաժամային իրավիճակում պարտադրված հանգամանքներով։ Դա անխուսափելի է։ Այսինքն, միևնույն է, օբյեկտիվ իրականությունը վրա է գալու, անկախ դրանից, թե որքանով է այդ էйֆորիայի դոզան բարձր, ցածր, հա, դա կենսաքիմիա է, որը որ տենց փոփոխական ազդեցություն ունի, այսինքն անցնում է, շատանում է, քչանում է եւ այլն, բայց ես կարծում եմ, որ ցանկացած հասարակություն, այո, արժանի է իր իշխանության, այո, որովհետև դա արտացոլում է քո հասարակության ընդհանուր նաև պատկերը, այդ թվում հասարակության որոշ մասի անգործությունը, օտարվումը այդ պրոցեսներից, մենք այդպեսի շատ մարդկանց ունենք մեր երկրում, նույնիսկ այդպեսի խոշոր մասնագիտական կաստաներ կան, հա, որոնք որ ասում են, դե մենք ապակաղակական ենք, մեզ պետք է մեր այս գործը կա, բանը կա, մեզ չի տա քրքրում։ Եվ ի վերջո իրենք են սկսում հասկանալ, որ երբ որ դու չես զբաղվում այդ քաղաքականությամբ եւ քաղաքականությունը միևնույն է գալու է քեզնով զբաղվի, ուղղակի մի օր դու առավոտ կարթնանաս ու կտեսնես մի պատկեր, որ քեզանով զբաղվում են մարդիկ, որոնք ոչ միայն չպետք է զբաղվեն քաղաքականությամբ կամ կառավարմամբ, այլ դու իրենց նույնիսկ սեփական կատվի կերակրման գործընթացը չէիր վստահի, ինչ մնաց երկրի ինչ որ հարցեր էլ կառավարման։ Այսպես է տեղի ունենում էվոլյուցիան, հասարակությունները այսպես են զարգանում։ Իսկ այսօրվա զարգացումները քաղաքական դաշտում ընդդիմադիրների գործունեությունը, որ ընդդիմադիրների պարլամենտական ընդդիմության առանձին, առանձին խորհրդարանական ընդդիմության առանձին, ինչպես է գնահատում, ինչ առումով քաղաքական իշխանության ձգտելու, իշխանության փոխելու ձգտման ճանապարհը, որ ընտրել են, գործիքակազմը, որ ընտրել են, ինչպես է գնահատում, առասակ հասկանալ է ձեզ համար, ինչ է ուզում ընդդիմությունը։ Գիտեք, ընդդիմությունը միանման չէ եւ միաբևեր չէ։ Այսինքն մենք գործ ունենք այսի բավականին բարդ լանդշաֆտի հետ, ինչպես նաեւ իշխանությունը, ի դեպ, նույնպես ես չեմ տեսնում բազմազան է իշխանությունը։ Այո, ես չեմ տեսնում, որ այնտեղ կա ինչ-որ թիմ կամ ինչ-որ այս տեսակ բան, չկա։ Ասում են կա Նիկոլ Փաշինյանը իր թիմով եւ կան սորոսականները։ Գիտեք, ես զերծ կմնամ այդ տեսակ ինչ-որ բանից, հա, կլասիֆիկացիաներ տալուց, բայց ամեն դեպքում դա միա նման ինչ-որ բան բևեր չէ նույնպես, ինչպես նաեւ ընդդիմադիր դաշտում այն ամենը ինչ տեղի ունենում, բայց տեղի է ունենում, այսինքն բյուրեղացման գործընթաց է գնում, ձևավորվում են ինչ որ դաշինքներ, կարծես թե եթե ոչ ֆորմալ առումով, ապա ընդհանուր ինչ որ նպատակների շրջանակներում կամ ընդհանուր ինչ որ ոլորտների տեսլականների առումով տեսնում ենք մենք մի շարք, օրինակ, քաղաքական ուժերի ընկալումների հատում եւ այդ ֆոնի վրա որոշակի համագործակցության եզրեր, որոնք առաջ են գալիս։ Այսինքն սա եւս էվոլյուցիոն պրոցես է, եւ ինչպես նաեւ ամբողջ այդ էվոլյուցիոն պրոցեսը նույնպես դրան զուգահեռ տեղի ունենում նաեւ դա, այսինքն դա բնականոն երևույթ է։ Իսկ նորեր նախկինները ձևակերպում այլևս արդյական է կարծում ունեցել ասելու, որ դա կերս թեզ է, կան ներկայիս ռեժիմին լոյալ եւ ոչ լոյալ մարդիկ, վերջ։
Այսինքն, եթե մարդիկ լոյալ են, էական չէ իրենք, ով են, ինչ են, որ իշխանության օրոք, ինչ պաշտոն են զբաղեցրել, ինչով են զբաղվել, ինչ են արել, եւ եթե լոյալ չեն, հետեւաբար էլի կապ չունի այդ մարդիկ, ենթադրենք ինչու լոյալ չեն, որովհետեւ չեն ընդունում այս մոտեցումները, կամ չեն վստահում, կամ չոր այլ մոտիվներ ունեն. Այսինքն, սա շատ արհեստական եւ այսպես պոպուլիստական, գինեք, պրիմիտիվ տեխնոլոգիայի ապելության, խրամատների փորման, հասարակության տարանջատման. Բայց որի իշխանությունը լավ աշխատացրեց? Դե ես կրկնում եմ, մենք գործ ունենք տեխնոլոգիաների հետ. Եվ շարունակում է հետաքրքիր աշխատել այդ տեխնոլոգիան. Գիտեք, չեմ կարծում, որովհետև բավական ժամանակ է անցել, որպեսզի սրա վերաբերյալ էլ կրիտիկական հարցեր հնչեն. Հիմա վերջի ինչ եղան այդ օլիգարխները, օլիգարխ են, թե խոշոր ձեռնարկատեր։ Ոնց եղավ, որ մի մասը դարձավ օլիգարխ, իսկ մի մասը խոշոր ձեռնարկատեր։ Որն է դրա փոխ կապակցվածությունը լոյալություն ցուցաբերելու հետ։ Այսինքն, ով ինչ-որ հիմնադրամների գումարներ տվեց, դարձավ խոշոր սեփականատեր, ով չտվեց, մնաց օլիգարխ։ Մարդիկ այս հարցերը տալիս են, չէ՞։ Մենք իզուր ենք կարծում, որ մարդիկ այն աստիճանի են մոլորված, կամ այդ աստիճանի ի վիճակի չեն կրիտիկական ընկալումներ ունենալ, որ նույնիսկ նման բաներ պետք է չնկատեն ու հավերժ։ Ոչ, մարդիկ նկատում են, մարդիկ հարցնում են, մարդիկ խոսում են դրա մասին, որ ոնց եղավ, որ խոսում էի կոռուպցիայից, բայց արդյունքում ձեր պարգևա վճարները ավելի շատ գումար են, քան ձեր իսկ գործադիրի ղեկավարի հայտարարած թվերը, եւ մարդիկ դա տեսնում են։ Եվ այս ֆոնի վրա, գիտեք, այդ բևեռացումը, բյուրեղացումը տեղի է ունենում, և կշարունակի տեղի ունենալ, մինչև գուցե քաղաքական կոնսուլտացիաների արդյունքում, գուցե այլ ինչ-որ եղանակներով, ի վերջո կձևավորվի հստակ ինչ-որ պատկեր մեզ մոտ, հա, քաղաքական դաշտում, երկու այս փսիխոշոր դաշտերի իշխանական երկու։ Շատ լավ, եւ վերջում պան Սաղաթյան, եթե կարելի, աշխարազոր է ստեղծվում հանրային քննարկման դրել ձեր մտահոգությունները հիմնական, ես զգալի մասը հայտնել եմ, եւ ոչ միայն ես մտահոգություններս, որ շատ բան հասկանալի չէ, այսինքն ես առիթ ունեցել եմ խոսելու այն մասին, որ քայլը ինքնին կարևոր քայլ է, և իմ ընկալմամբ 25 տարի մոտ ուշացած քայլ է, իմ խորին համոզմամբ բոլոր հարցերը, որոնք վերաբերում են թե վետերանական կառույցներին, Արցախյան ազատամարտի, թե աշխարազորի հարցերին, պետք է առաջնային դիրք ու դեր ունենար պետությունը այդ ամենում։ Չեմ ասում մենաշնորհային, թող չլիներ մենաշնորհային, թող լինեին հասարակական այլ կազմակերպություններ, որոնք ձևավորված էին արդեն այլ սկզբունքով կամավորականության, բայց առաջատարի դերը պետք է ստանձներ պետությունը, ինչը համարորեն 90-ականների, 94 թվականի զինադադարից հետո պետությունը չէր անում։ Կարծում եմ, որ գաղափարը ինքնին ողջունում եք։ Գաղափարը անշուշտ, եւ նույնիսկ երբ որ այն ժամանակ քննարկումներ կար, եթե չեմ սխալվում 16 թվականին, հա, որ զգալի այսպիսի ռեֆորմներ տեղի ունեցան, մենք որթե գրեցինք այդ մի քանի խոշոր ծրագրերի իրականացման տեսլականը, այսինքն այդ ԵՍՄ-ը, պատիվունեմը, վերանայվեց պահեստազորի կատեգորիաները եւ այլն, ես կարծում եմ դա շատ լուրջ քայլ էր, շատ։ Այլ բան, որ այն ժամանակ էլ հանրային քննարկումների ընթացքում ես ավելի հակված էի այ մոդելի, որովհետեւ սա ըստ էության իսրայելական որոշակի ադապտացված մոդելն է, ես ճիշտ ասած ավելի շատ շվեյցարական մոդելի կողմնակից եմ իր բոլոր բաղադրիչներով, որը շատ ավելի խիստ է այդ առումով եւ շատ ավելի այսպես ծավալուն փող ազդեցություն է ենթադրում եւ փող կապակցում հասարակություն ու բանակ, ըստ էության պարզ չէ որտեղ է վերջանում քաղաքացիականը, որտեղ է սկսվում բանակը, որտեղ ամբողջ ազգաբնակչությունը բանակ է ամբողջ կյանքի ընթացքում եւ անկախ սեռական պատկանելությունից շատ տեղերում նաեւ, եւ այդ մոդելը կարծում եմ մեզ համար կարող էր ավելի էֆեկտիվ լինել, չգիտեմ, որովհետեւ տնտեսական հաշվառ կա այդ ամենի տակ եւ այլն, այսինքն քայլը ինքն իրեն կարևոր քայլ է, բայց տեսեք, մենք ունենք բազմաթիվ չլուծված հարցեր, որոնց պատասխանները առայժմ ես չեմ լսում, ինձ համար հասկանալի չէ փող հարաբերությունները այլ կամավորական սկզբունքով ձևավորված կառույցների հետ,
խոսքս ազատամարտիկների տարբեր կառույցների մասին է եւ ոչ միայն մեկի, օրինակ, որտեղ այդպիսիք մի քանիսն են, եւ ինչպես է այս խնդիրը լուծվելու, որտեղ ըստ էության այս նախագծով ենթադրվում է տեղական սկզբունքով ձևավորում այդ աշխարազորի, ինձ համար հասկանալի չէ նաեւ միջևերջ կառավարման սկզբունքը եւ տեղական ինքնակառավարման մարմնի տեղակալի մակարդակով հրամանատարությունը, իսկ դրանից բացի օրինակ շտաբերի ձևավորումը լինելու են, թե չէ։ Ինձ համար միջևերջ հասկանալի չեն ուսումնամեթոդական մոտեցումները այդ աշխարազորի հետ աշխատանքի գործում, այսինքն ինչ ռեսուրս ենք մենք պատրաստ տրամադրենք եւ ինչ ուղղությամբ պատրաստ ենք այդ աշխարազորը։ Մի խոսքով, բազմաթիվ հարցեր կան, որ գաղափարը կա, քայլը արված է, բայց այն կարևոր անհրաժեշտ մասը պարզաբանումների ու հստակ տեսլականի ես առայժմ չեմ տեսնում, բայց նաև ես չեմ տեսնում հասարակության արձագանք այս ամենի ներառյալ շահագրգիռ կազմակերպությունների, այսինքն իրենց կողմից էլ ես չեմ տեսնում, աշխուժություն չկա, այսինքն ի՞նչ են կարծում սրա վերաբերյալ։ Մի կողմից հասկանալի չէ ի՞նչ է կարծում պետությունը, ի՞նչ պետք է անեն այդ կամավորական միությունները, օրինակ նույն միայն այդ հարցով եթե վերցնենք, մյուս կողմից իրենց կողմից չկա հանրային դաշտ բերված ինչ որ տեսլական, որ գիտեք չէ, ոնց որ թե սենց լավ չէ, իսկ գուցե այս տարբերակով գնանք, իսկ գուցե կոլեգիալ ինչ-որ սկզբունքով առաջնորդվենք, մարմիններ ստեղծենք, իսկ գուցե միացյալ շտաբեր ձևավորենք, չգիտեմ, հազար ու մի տարբերակ կարելի է քննարկել, չէ՞, բայց մենք չտեսանք այդ կլոր սեղանները, մենք չտեսանք այդ կառույցների կողմից ինչ-որ ակտիվ մասնակցություն, մենք չտեսանք նաև պետության կողմից տեսլականը, թե ինչ է ակնկալում այդ կառույցներից, այսինքն չոս այսպիսի զուգահեռ աշխարհներ են կառուցվում, մեկում կա սա, մյուսում կան այլոք, ամենքը կարծում է, որ իր տեսլականով էլ առաջնորդվելու է ու դա է ճիշտ է, և որտեղ են իրար հետ հատվելու, որպեսի իրար ծառայեն, ինձ համար օրինակ հիմա հասկանալի չէ։ Բասաղթելին, ազգ բանակը կյանքի չկոչվեց, կարծում եք, այսօրվա իշխանությունների օրոք, այս իշխանությունների օրոք նկատի ունեմ, այս բանակ հայեցակարգներ որդեգրել նախորդ իշխանություն, ինքը շարունակություն ունեցավ, կարծում եք, վերջերս Դավիթ Օնանը ասեց, օրինակ, որ ինքը չի կարդացել, ի զարմանը շատ է, հայտարարեց, որ չի կարդացել ազգ բանակ հայեցակարգը, ինքը կիսատ մնաց, կարծում եք։ Ես կարծում եմ, որ մենք էլի ընկնում ենք ինչ-որ ֆորմալ ձևակերպումների հետևից, և ինձ համար կարևոր չէ ինչ տեսք դա կունենա, ինչպես կանվանվի, պետք է, որ ընդանան բոլոր այդ ռեֆորմներն ու բոլոր այդ նախագծերը, որոնք դրա շրջանակներում նախագծվում էին, իրենք կյանքի կոչվեն, իրենք կյանքի կոչվեցին, և մինչ օրս իրենք գործում են։ Բայց ավելի լայն էր գաղափար, այո, ես եմ պատիվ ունեմ ծրագրերը, կյանքի կոչվեցին, ես շարունակվում եմ, բայց գաղափարը ավելի լայն էր, գաղափարը լայն էր, բայց այս առումով մենք պետք է կրկին վերադառնանք օբյեկտիվ իրականությանը, հա, դուք մի հատ խնդրում եմ նայեք այսօրվա իշխող թիմ ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, իշխանության շարքերը, հա, դուք այնտեղ մարդկանց տեսնում եք, որոնք որ որևէ երբևէ առնչություն են ունեցել բանակի հետ, կամ նույնիսկ ժամկետային ծառայություն են անցել, շատ չեմ ասում առնչվում են կամ առնչվել են, հա, քանիսը կգտնեք, այսինքն առանցքային այսպիսի դերակատարներ են դաշտում կառավարման համակարգում, այսինքն այդ մարդիկ ինչ պետք է պատկերացնեն, դա ինչ պիտի լինի, որ ուր գնա, փոխարենը շատ լավ պատկերացնում են ինչպես է պետք ռեֆորմ անել օրինակ կրթական համակարգը, որպեսզի իր մեջ հայտնվեն նոր տարեր, որոնք որ կարծես թե մեր մենտալիտետին խորթ էին, բայց դե չէ, դե պետք է, դա պատկերացնում են, դա ակտիվ քննարկում են, դնում են շրջան, դե նորից մենք վերադառնում ենք մեր զրույցի առաջին մասին, այսինքն ակնկալել, որ այս մարդիկ օր ու գիշեր պետք է մտածեն, մտորեն, խոհեն բանակի անվտանգության, բանակի ազգ բանակի բան եւ այլնի մասին, այն պարագայում, երբ երբեք եւ որևէ առնչություն չեն ունեցել պետության կառավարման, պետության կայացման, բանակաշինության, ազատամարտի, բանակում ծառայելու ոչինչի հետ չեն կապ ունեցել այդ մարդիկ, մենք իրենցից ակնկալենք, որ իրենք պետք է ամենօր օրակարգ բերեն ազգ բանակ գաղափարը, և ինչպես մենք պետք է հազարամյա մեր պատմության խորքից գալով մինչ այս օրը հասնելով դեռ գնանք մի բան էլ առաջ, հա, ես օրինակ գիտեք չեմ կարծում, որ դա իրատեսական է,
կներեք իհարկե։ Շնորհակալ եմ զրույցի։ Ես եմ շնորհակալ։ Հարցազրույցի տաղավարում իմ հյուրը Քարյակ մեդիայի համահիմնադիր հասարակական քաղաքական գործիչ Արման Սաղաթելյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։